Ջավախքից Արցախին օգնությունը շարունակվում է։ 3 սեպտեմբերի 28-ին Ջավախքի երիտասարդները նախաձեռնեցին հումանիտար օգնության ցուցաբերում ռազմիդաշտում կրվող հայ զինվորներին։ 2 բեռնատար մեքենա սնունդ ու դեղորայք, 1 բեռնատար մեքենա կարտոֆիլ, 4 բեռնատար մեքենա անվադողեր։ Այս օգնությունն էր, որ չէր թույլատրվում անցկացնել վրաց հայկական սահմանով։ Ոստիկանները փակել էին ճանապարհը եւ թույլ չէին տալիս անցկացնել այն։ Ավելի ուշ բանակցությունների եւ լարվածությունից զերծ մնալու համար թույլատրվեց ման անցկացնել միայն 3 բեռնատար, որոնցում արկային սնունդ եւ դեղորայք։ Ինչ վերաբերում է 4 բեռնատար մեքենաներով բեռնված անվադողերին, դրանք չթույլատրվեց անցկացնել սահմանով։ Բնակիչներին տեղում ասել են, որ անվադողերի տեղափոխման հարցը կլուծվի մոտավորապես 2 օրվա ընթացքում։ Սնունդով բարձված բեռնատարները տեղափոխելու գործում իր մասնակցությունն ուներ Տիլիսկա գյուղի քահանա Տեր Տիգրանը, ով պետք է հետևեր սնունդի անցկացման գործընթացին Վրաստանի անցակետից դեպի այն կողմ, որից հետո նա կվերադառնար հետ, բեռնատարները կուղևորվեին դեպի Գյումրի։ Ըստ կամավորների, Գյումրի հասած բեռնատարներին պետք է ընդունեին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության աշխատակիցները։ Կամավորները նոր ռադիոկայանի հետ զրույցում նաև նշեցին, որ սնունդը տրամադրել են ախալքալակի մեծածախ վաճառքով զբաղվող մի քանի խանութներ։ Նշված նախաձեռնությունը կազմակերպել էին ախալքալակի մունիցիպալիտետի Դիլիսկա գյուղի երիտասարդները, որոնց հետագայում միացել են ախալքալակի և Նինոց Մինդայի մունիցիպալիտետների երիտասարդները։ Ինչպես նշեցին նրանք, այս հումանիտար ակցիան հետագայում եւս կշարունակվի եւ կկազմակերպվեն օգնության այլ տեսակներ, այդ թվում դրամական։ Մարտի դաշտում մարտնչող զինվորներին օգնության կոչով է հանդես եկել Ջավախքի երիտասարդների կամավորական բարեգործական կազմակերպությունը Facebook-յան իր էջում կատարելով հետևյալ գրառումը. «Իրականացնում ենք դրամահավաք Արցախում եւ Հայաստանում անձնվիրաբար մարտնչող մեր տղաներին օգնելու համար։ Խնդրում եւ կոչ ենք անում Ջավախքի համայնքին լինել ակտիվ եւ համախմբված, գրառման մեջ նշելով հեռախոսահամարը եւ հաշվեհամարը»։ Տարատեսակ եւ հսկայական օգնությունների նանադարձել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում գրառելով. «Հարգելի հայրենակիցներ, տարատեսակ օգնությունները, որ կազմակերպում եք, պարտադիր համադրեք տեղական ինքնակառավարման մարմինների, այն ստորաբաժանումների եւ պետական այլ մարմինների հետ. Չափազանց կարեւոր է ձեր սրտաբուխ օգնությունը, բայց այն պետք է լինի նպատակային. Այս պահին, օրինակ, սնունդ հավաքելու իմաստ չկա, մեր զորքը սննդի խնդիր չունի»,» գրել Արծրուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում։